Մեկնարկում է հաշվանդամություն ունեցող անձանց համար անձնական օкնականի ծառայության պილոտային ծրագիրն ու անձնական օкնականների տվյալների հավաքագրման գործընթացը։ Անձնական օкնականի թիրախ խմբի ընտրություն, նրանց վերապատրաստում, նրանց վկայագրում կամ հավաստագրերի դրամատրում եւ արդեն իրավակիրար պրակտիկայով փորձնական փոքր մասշտաբայնություն ունեցող մոդելի គիրարկում։ Աննշան օկնականի ծառայությունը տրամադրելու առավել կարիքավորներին, նրանց ովքեր հաշվառված են Ընտանեկան ապահովության գնահատման համակարգում, ունեն հենաշարժողական տեսողական հոգեկան կամ մտավոր խնդիրներ։ Տիրախմբերում բնականաբար մեծահասակներ են ընտրվելու, ընտրվելու են 0-ից 18 տարեկան երեխաների դรามաբանության փանչապահասներ եւ տարբեր ըստ գնահատման ամփոփագրերի տարբեր հաշվանդամություն ունեցող, այսպես ասեմ, խաղակացիներ, որը ըստի մեր մոդելը փորձարկման առավել տեսանելի դուրսբերի բոլոր խութերը հնարավոր կամ բոլոր ծածերը, որոնք որ մենք պատկերացրել ենք ներդրման փուլում կարող են չլինել, իսկ իրավագիրար պրակտիկայով մեզ իհայտ կգան անձնական օкնական կարող է դառնալ ցանկացած չափահաս անձ, որը կանցնի համապատասխան որակավորում եւ կհավաստագրվի։ Պիտի թիրապետեն ընդհանուր արմանդ պորենսդրությանը, զուտ տեղեկացված լինելու թե ինչ է հաշմանդամությունը, ինչպիսի իրավակարգավորումներ են գործում, բնականաբար, աստղմեծ աշխադրություն վերապատրաստման ժամանակ պիտի լինի էթիկետի նորմերի եւ առհասարակ մարդկանց բարապաշարի նկատմամբ Անձնական օкնական կարողը լինել նաև ընտանիքի անդամը։ Հնարավորություն ենք տալու Չվերապատրաստված հարազատներին թույլ տալ ինքս пиլոտի շրջանակներում աշխատել որպես անձնական օкնական, որը որտե՞ղ է հետագայում пиլոտի վերելուցության արցունքների ժամանակ կարողանան հստակ եւ սթաբ համեմատություն ունել։ Ինչ արցունք ունենք։ Օրինակ, երբ անգամ հարազատի պարագայում իրականացնում էր նա անձնական օкնականի ծառայություն, բայց վերապատրաստված էր, եւ ինչպիսի արցունք ունենան, օրինակ, Չվերապատրաստված անձնական օкնականի հարազատի դեպքում։ Նախնական հաշվարկով նախատեսվում է անզնական օկնական տրամադրել 2450 անձի կողմից ավելի քան 5 միլիարդ դրամ։ Տաթևիկ Ստեփանյանի խոսքով այս ծրագրով որոշակիորեն կլուծվի նաև զբաղվածության խնդիրը։ Եթե օրինակ դա երեխայի ծնող է դուրս է մնում զբաղվածության Ծառայությունը ներառում է աշխատամտություն ունեցող անձի խնամք, տեղաշարժվելու եւ հաղորդակցվելու բարդությունները հաղթահարելու աջակցություն։ Ինչպես ցուցաբերել առաջին օկնություն, ինչպիսի մի ամբողջ մոդուլ պետք է վերաբերելի լինի, օրինակ տեսողական, հնաշարժական, metaTagոր, հոգեկան առողջության խնդիրների բարակայում։ Ծառայությունը ամբողջ ծավալով կգործի 2024 թվականի հունվարի 1-ից։ Բրյուր Մկրչյան, Ժիրայհաբեթյան, նորեր։